Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Կոնտակտում, ֆեյսբուքյան ալիքներում, Ինստագրամում, Տելեգրամյան ալիքներում, տիկտոկյան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ կանխատեսումներ կա, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, սիրելի ունկնդիրներ։ Սիրելիներ, ես ձեզ ցանկանում եմ զգուշացնել, որ իմ մոտ բացվել է, սկսել է աշխատել տելեգրամյան վճարովի ալիք, որտեղ պետք է լինեն իմ հմայախոսությունները, իմ ծիսակարգերը, իմ կանխատեսումները և տարոքարտերով, և իմ ինտուիցիայով, և աստղաբանական կանխատեսումները։ Դուք կարող եք, սիրելիներս, այդ ալիքներին գրանցվել և ներկա լինել այդ ուղիղ եթերներին, կարողանաք օգտվել այն հնարավորությունից, այն էներգիային, որ ես ձեզ տալիս եմ։ Իմ վճարովի ալիքի հղումը կա իմ տիկտոկյան ալիքում, իմ ֆեյսբուքյան ալիքում, յութուբյան ալիքներում, Օդնոկլասնիկում, դուք կարող եք այդ հղումներով, նաև տելեգրամյան ալիքներում կարող եք այդ հղումով միանաք իմ այդ վճարովի ալիքին և դուք էլ կարողանաք գրանցվել, շատ փոքր գումար է, ամսական ընդամենը 5 դոլարով դուք կարող եք գրանցվել և իմ տված բոլոր հնարավորություններին, կանխատեսումներին, հմայախոսություններին, ծիսակարգերին, ուղիղ եթերներին, որոնք լինելու են լրիվ ուրիշ ֆորմատի, ուրիշ ձևաչափի, կարող եք այդ ուղիղ եթերներին, կարող եք այդ աշխատանքին գրանցվեք և մասնակցեք։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю у себя в доме. Если не можете приходить, работаю онлайн с помощью видеозвонка. Дорогие мои подписчики, как вы знаете, у меня в Телеграме открылась платный контент. Очень малая плата, там символическая плата. За месяц будет каждый человек платить только 5 долларов. Но на этом контенте будет особенные прямые эфиры, будет прямые эфиры, где я буду делать ритуалы, где я буду делать заговоры, буду работать с моей энергией. Если вам нужно, чтобы вы тоже присоединились к этому контакту, дорогие мои подписчики, мои ссылки есть в моем Телеграме, ТикТоке, на Фейсбуке, на Ютубе. И вы можете с помощью этой ссылки подписаться на мой этот платный канал. Дорогие мои подписчики, как вы знаете, каждую субботу, воскресенье по каналу TikTok у меня бывают прямые эфиры, где я отвечаю на ваши вопросы. Я знаю, что много моих подписчиков, они русскоязычные люди. Вы можете давать ваши вопросы, я с большим удовольствием и на ваши вопросы отвечу. Пишите свое имя, сколько вам лет и сферу вопроса, что вас интересует. финансы, личные отношения, сфера здоровья, в сфере наличия негатива. Мои прямые эфиры, они уникальные, они особенные. Во время прямого эфира вы можете давать вопросы. Есть на вас негатив, есть на вас порча, проклятие, сглаз. Я и на эти вопросы отвечу. Еще если я отвечу вас и увижу, что ваши проблемы, ваши трудности в жизни – это причина негатива, я про это тоже вас говорю. Այսքանը, սիրելիներս, սկսենք մեր եթերը, եղեք ակտիվ, ուղարկեք ձեր նվերները, ձեր լայքերը, ձեր սրտիկները և նման ձևով դուք կարողանաք փոխհատուցել իմ տված նեգատիվ, իմ տված էներգիայի դիմաց։ Ես ձեզ համար էներգիա եմ ծախսում, դուք էլ ձեր էներգիան նվերների, լայքերի, մեկնաբանությունների ձևով կարող եք ուղարկել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հովսեփ, 26 տարեկան, նեգատիվ կա թե ոչ։ Սիրելի Հովսեփ, դուք լավ էլ հասկացել եք, որ նեգատիվ կա, երևի ձեր ներքին ձայնը, ձեր ինտուիցիան արդեն ձեզ հուշում է, որ ձեր վրա կա նեգատիվ, այո, այո, կա նեգատիվ, որը փակում է ձեր կյանքի բոլոր ճանապարհները, դուք ոնց որ տեղում դոփում եք, նույնիսկ հետընթաց եք ապրում։ Սիրելի Հովսեփ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս նեգատիվը ձեր վրայից վերջացրեք, վերացրեք, մաքրեք և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն և հաղթանակներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելիներս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Երանուհի, 31 տարեկան, անձնական։ Երանուհի, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Երանուհու համար։ Սիրելի Երանուհի, ձեր մոտ ցույց է տալիս, որ կա անձնական խնդիրներ։ Ոչ թե անձնական խնդիրներ, անձնականը ամբողջովին փակված է, չկա։ Սիրելի Երանուհի, ցույց է տալիս, որ ձեր և հնարավոր է և հայրական, և մայրական ազգը անեծքի տակ է։ Կա տոհմական անեծք, որի պատճառով ձեր անձնականը չկա, չի երևում։ Գիտեք ինչ, ոչ միայն անձնական խնդիրներ կա, սիրելի սիրելի Երանուհի, խնդիրներ կա և ձեր ֆինանսական ոլորտում, կարող է և խնդիրներ լինի նաև ձեր առողջական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Երանուհի, և ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Անչափահասներին չեմ նայում, սիրելի Արսեն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Բարև ձեզ, Հռիփսիմե, 41 տարեկան անձնական։ Հռիփսիմե, 41 տարեկան անձնական։ Կան խնդիրներ, սիրելի Հռիփսիմե, ձեր անձնական ոլորտում։ Ֆինանսական խնդիրներ նույնպես կա, սիրելի Հռիփսիմե։ Գիտեք ինչ, սիրելի Հռիփսիմե, ճիշտ է, խնդիրներ կա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ցույց է տալիս, ճիշտ է, ժամանակ է ցույց տալիս, բայց ձեր դեմ հնարավորություններ կբացվի և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում կլինեն հաջողություններ, դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվելու։ Դժվարությունը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է և ֆինանսական, և անձնական հաջողության ժամանակահատված։ Շնորհակալ եմ նվերների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դիանա, 39 տարեկան անձնական։ Դիանա, 39 տարեկան անձնական։ Սիրելի Դիանա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով չկա անձնական, քանդված է, դուք ինչին ձեռք եք տալիս, դա քանդվում է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Դիանա, նոր կլինի անձնական։ Քանի կա այս կախարդանքը, սիրելի Դիանա, ձեր անձնականը քանի գնա, այնքան կկանգնի անելանելի փակուղու առաջ, և դուք ընդհանրապես ոչ մի հնարավորություն չեք ունենա անձնական երջանկություն ունենալու։ Փլուզված է ձեր անձնական երջանկությունը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գրեք ձեր տարիքը, սիրելի Էլիզա, գրեք ձեր տարիքը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էլիզա, 25 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Էլիզա։ բայց դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս, ցույց է տալիս լավացում, ցույց է տալիս առողջացում։ Դիմեք բուժհիմնարկության առանց վախենալու, ցույց է տալիս ապաքինում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Արմեն 30 տարեկան առողջական։ Արմեն 30 տարեկան առողջական։ Արմենի վրա կա թուղթուգիր և իր առողջական խնդիրը դա թուղթուգրի սիրային մագիայի արդյունք է։ Որպեսզի լինի լավացում, դիմեք, ոչ միայն պետք է դիմեք բուժհիմնարկության, նաև պետք է դիմեք էքստրասենսի, պայծառատեսի, այս սիրային մագիան, սիրայի կախարդակը վրայից մաքրեք, որպեսզի լինի ապաքինում։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում ապաքինում, չեմ տեսնում լավացում։ Ընդհակառակը, քանի գնա իր մոտ առողջական խնդիրները ավելի կվատանան, ավելի կվատանան։ Չեմ տեսնում, քանի կա այս մագիան, չեմ տեսնում լավացում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի ապաքինում։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ նվերների համար։ Արթուր, 37 տարեկան, երբ կամուսնանա։ Արթուր, 37 տարեկան, երբ կամուսնանա։ Կան խնդիրներ Արթուրի մոտ անձնական ոլորտի հետ կապված։ Արթուրի վրա կա թուղթուգիր, Արթուրի վրա կա սիրային մագիա, դրա պատճառով ամուսնություն չի լինում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն։ Կատարեք մաքրման գործողությունը, նոր կլինի ամուսնություն։ Արթուրի վրա կա սիրային մագիա, չի կլինի իր մոտ ամուսնություն։ Դիմեք էքստրասենսի, թող մաքրման գործողություն կատարի, որպեսզի լինի ամուսնություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Արփինե 32 տարեկան, ապագա։ Արփինե 32 տարեկան, ապագա։ Կա խնդիրներ, սիրելի Արփինե, և ձեր անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում։ Սիրելի Արփինե, ձեր հայրական ազգը անեծքի տակ է, որի պատճառով ապագա չկա, կա և անձնական խնդիրներ, կա և ֆինանսական խնդիրներ, որպեսզի ձեր կյանքի մեջ լինի հաջողություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն։ Սիրելի Արփինե, ձեր հայրական ազգը անեծքի տակ է։ Ուշադրություն դարձրեք, եթե ունեք հորեղբայրներ, հորքուրներ, այդ ազգը նման իրավիճակի մեջ է։ Չեն ամուսնանում, ամուսնանում, բաժանվում են, երեխա չեն ունենում, երեխաները ծնվում են առողջական խնդիրներով, տղամարդկանց մեջ վաղաժամ մահեր են։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և կլինի անձնական հաջողություն։ Փակված է ձեր մոտ ամեն ինչ, սիրելի Արփինե։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ սրտիկներիդ, նվերների համար, շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Քրիստինե, 38 տարեկան, ապագա ֆինանսական։ Քրիստինե, 38 տարեկան։ Կա խնդիրներ ֆինանսական ոլորտում, սիրելի Քրիստինե, և անձնական ոլորտում, սիրելի Քրիստինե, և անձնական դե փակված, և ֆինանսական դե փակված, ցույց է տալիս, որ կա նեգատիվ, հնարավոր է ոչ թե թուղթուգիր, ոչ թե անեծք, այլ зависть, կա աչք, աչք կա, նախանձ կա, որի պատճառով և անձնական դե գլխի վրա տարած, և ֆինանսականը ձեր մեկ երկուս չի դառնում, անձնականը անընդհատ փլուզվում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, ձերբազատվեք այս թուղթուգրից, աչքից, շատ դեպքերում աչքը թուղթուգրից ավելի վատ էներգիա է ունենում։ Նաև դրեք ձեր վրա պաշտպանություն, որպեսզի ձեր կյանքի մեջ լինի հաջողություն և հաղթանակներ։ Խնդիրներ, պրոբլեմներ և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ձեր նվերների, ձեր լայքերի, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, սիրելիս, շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Հայկ, 33 տարեկան, ապագան։ Հայկ, 33 տարեկան, ապագան։ Կան խնդիրներ, սիրելի Հայկ, ձեր ֆինանսական ոլորտում, գործնական ոլորտում, հնարավոր է պետական դռների, բանկային համակարգի հետ պրոբլեմներ։ Գիտեք ինչ, սիրելի Հայկ, ցույց է տալիս, որ կան խնդիրներ, բայց այդ խնդիրները, ճիշտ է, անմիջապես չէ, բայց կամաց-կամաց դուք այդ խնդիրներից կկարողանաք դուրս գալ։ Ձեր հիմնական խնդիրը մի քիչ ֆինանսական ոլորտը կկարգավորվի, նոր անձնական ոլորտում կլինի հաջողություններ։ Ուղղակի ժամանակ է ցույց տալիս, մի քիչ հաստատվեք, առաջ գնացեք, հնարավորություններ կա այս ֆինանսական խնդիրներից ձերբազատվել։ Ուղղակի չպետք է նստեք, եթե նստեք, սիրելի Հայկ, ոչ մի հաջողություն և հնարավորություն չի լինի։ Մարգարիտա, 29 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը Մարգարիտայի համար։ Մարգարիտա, 29 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Մարգարիտա, ձեր անձնական ոլորտում հաջողություն է ցույց տալիս, հաղթանակներ է ցույց տալիս, հատկապես անձնական ոլորտում։ Եթե նույնիսկ կա խնդիր, եթե նույնիսկ կա պրոբլեմ, սիրելի Մարգարիտա, դուք այդ պրոբլեմից դուրս եք գալիս հաղթանակով։ Ձեր անձնական ոլորտում հաջողություն է ցույց տալիս, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Մարգարիտա, ձեր երազանքը, նպատակը կատարվելու է։ Հաջողություն է ցույց տալիս, հատկապես անձնական ոլորտում, սիրելի Մարգարիտա։ Շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիս, շատ-շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, Մարգարիտա ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մերի Արամ, ձեր անձնականը, Մերի Արամ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի Արամի համար։ Մերի Արամ, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մերի, սիրելի Արամ, կա խնդիրներ, ոնց որ ձեր ուժը կորցրած լինեք, ձեր երջանկությունը կորցրած լինեք։ Սիրելի Մերի, սիրելի Արամ, ցույց է տալիս, որ ձեր անձնական կյանքում դժվարություններ կա և դժվարությունները քանի գնան, այնքան շատանալու են։ Գիտեք ինչ, կա նեգատիվ, որը չի թողնում, որ ձեր հարաբերությունները լավանա։ Կա նեգատիվ, դա ցույց չի տալիս անեծք, ցույց չի տալիս թուղթուգիր, բայց հնարավոր է աշկ լինի, հնարավոր է նավս լինի, որի պատճառով ձեր էներգիան, ձեր էմոցիոնալ դաշտը ամբողջովին քանդված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Մերի, կատարեք մաքրման գործողություն և ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Եթե չմաքրվեք, հնարավոր է նույնիսկ հարաբերությունների վերջ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գայանե, 36 տարեկան, առողջական։ Գայանե, 36 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե 36 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե։ Կա խնդիրներ, կա խնդիրներ, սիրելի Գայանե, կա խնդիրներ ձեր առողջական ոլորտում, ճիշտ է, ցույց է տալիս բուժում, ցույց է տալիս ժամանակ, բայց դուք ժամանակ, բայց դուք այդ առողջական խնդիրից խուսափելու եք, ապաքինվելու եք, լավանալու եք, Աստծո աջը ձեր վրա է, լինելու է լավացում, լինելու է ապաքինում, դուք կլավանաք, սիրելի Գայանե, դուք կապաքինվեք։ Ճիշտ է, որոշակի ժամանակ է ցույց տալիս, պետք է բուժհիմնարկություններին դիմեք, առողջացում է ցույց տալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հայկ 35 տարեկան անձնական։ Հայկ 35 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հայկի համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Հայկ 35 տարեկան անձնական։ Սիրելի Հայկ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս, որ Հայկի դեմ ճանապարհներ են բացվում, հնարավորություններ են բացվում, եթե նույնիսկ կա պրոբլեմ, եթե նույնիսկ կա դժվարություն, սիրելի Հայկը այդ պրոբլեմը հաղթահարում է, այդ պրոբլեմից դուրս է գալիս հաղթանակով։ Նախախնամության ձեռը, տիեզերական ուժերի ձեռքը Հայկի վրա է, Հայկի անձնական ոլորտում հաջողություն է ցույց տալիս։ Լաուրա Խաչիկ, կվերադառնա Խաչիկը, թե ոչ։ Լաուրա Խաչիկ։ Խաչիկը կվերադառնա, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Լաուրա։ Ձեր վրա կա նեգատիվ, սիրելի Լաուրա, նեգատիվ կա Խաչիկի վրա, որի պատճառով չի վերադառնա, քանի կա այս նեգատիվը։ Բայց եթե Խաչիկը և դուք մաքրվեք, սիրելի Լաուրա, նոր հնարավոր է, որ միություն լինի, բայց քանի կա այս նեգատիվը, միություն չեմ տեսնում։ Շնորհակալ եմ նվերների համար։ Լիլիթ, 32 տարեկան, տուն կգնի, տուն կառնի, թե ոչ։ Լիլիթ, 32 տարեկան, տուն կգնի, տուն կունենա, թե ոչ։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով չի ստացվի, որ դուք ձեր տունը գնեք, ստանաք, հնարավորություն ունենաք, չի ստացվի։ Քանի կա այս կախարդանքը, քանի կա այս մագիան, սիրելի Լիլիթ, դուք էլ չեք հասկանա, թե ինչն է պատճառը, որ չեք կարողանա ձեր անձնական, սեփական տունն ու բնակարանը ունենալ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն, նոր դրանից հետո հնարավոր է սեփական տուն, սեփական տանիք ունենալը։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, սիրելի Լիլիթ։ Դուք անընդհատ տանիք եք կորցնում, դուք անընդհատ տուն եք կորցնում։ Արմեն, 44 տարեկան, ֆինանսական։ Նեգատիվը դա թուղթուգիրն է, դա անեծքն է, դա աչքն է։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Արմեն, 44 տարեկան, գործնական։ Արմեն, 44 տարեկան, գործնական։ Կա խնդիրներ, սիրելի Արմեն։ Սիրելի Արմեն, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով և ֆինանսական խնդիր կա, և գործնական խնդիր կա, ձեր մոտ և գործնականն է փակված, և ֆինանսականն է փակված, ամեն ինչ փակված է, դուք տեղում դոպում եք, նույնիսկ տեղում չեք դոպում, հետընթաց է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, կատարեք մաքրման գործողություն, նոր հնարավոր է և ֆինանսական ոլորտում, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ նվերների համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Անի, 35 տարեկան, ինչ է սպասվում։ Անի, 35 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Անի, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում, եթե նույնիսկ կա խնդիր, եթե նույնիսկ կա պրոբլեմ, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Երջանկություն է սպասվում, հաջողություն է սպասվում, հատկապես անձնական ոլորտում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ես ձեզանից շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Արեգ, 33 տարեկան, անձնական։ Արեգ, 33 տարեկան, անձնական։ Սիրելի Արեգ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կապ, որի պատճառով ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Ռաֆիկ, 43 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ռաֆիկի համար։ Ռաֆիկ, 43 տարեկան, ֆինանսական։ Ռաֆիկ, 43 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Ռաֆիկ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա ֆինանսական և անձնական ոլորտում, այդ խնդիրներից, պրոբլեմներից դուք ձերբազատվելու եք։ Հաջողության ժամանակահատված է սկսվելու, սիրելի Ռաֆիկ, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում հաջողություններ է լինելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արթուր, 32 տարեկան, անձնական։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Արթուր, 32 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր։ Կա և անձնական, և ֆինանսական խնդիրներ, սիրելի Արթուր, ձեր վրա կա նեգատիվ, հնարավոր է ձեր հայրական ազգի վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, կատարեք մաքրման գործողություն և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն, կլինի հաղթանակ։ Ընդհակառակը ցույց է տալիս, որ հետընթաց է, պրոբլեմ է, ինչին ձեռ եք տալիս, քանդվում է, փլուզվում է, ինչին հենվում եք, հիմք չեք ունենում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և կլինի հաջողություն ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Մերի Անդրանիկ, կմիանաք թե ոչ։ Մերի Անդրանիկ, կմիանաք թե ոչ։ Մերի Անդրանիկ, կմիանաք թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Մերի, սիրելի Անդրանիկ։ Այո, կմիանաք։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները կհաղթահարեք, դուք կմիանաք, սիրելի Մերի, սիրելի Անդրանիկ, կլինի միացում, կմիանաք։ Արմինե, 37 տարեկան, ընդհանուր։ Արմինե, 37 տարեկան, ընդհանուր։ Արմինե, 37 տարեկան։ Սիրելի Արմինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական, և ֆինանսական, և առողջական, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հատկապես հաջողություններ կա ձեր անձնական ոլորտում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Եթե ցանկանում եք, որ Արթուրը խմելը թողնի, Արթուրին պետք է հատուկ մաքրման գործողություն կատարվի, որովհետև եթե մարդը խմում է, եթե մարդը օգտագործում է թմրամիջոցներ, մարդը ինչ-որ բանից կախվածություն ունի, դա նեգատիվի արդյունք է։ Ուրեմն այդ անձնավորության վրա ինչ-որ նեգատիվ կա, որը գողանում է իր էներգետիկան, և ինքը էներգետիկան վերականգնելու դիմաց խմիչքի օգտագործում։ Դիմեք ինձ, դիմեք, սիրելիներս, ես կնայեմ, կասեմ դա ինչ խնդիր է և հնարավոր է մաքրման գործողությունով այդ անձնավորության խմելու հակումը, կախվածությունը վերացնել։ Իլոնա, 20 տարեկան, անձնական։ Իլոնա, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Իլոնա, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա, հնարավոր է անհատական ձեր վրա կա կատարված գիր, փակված է ձեր անձնականը, ինչ-որ մեկը չի ցանկանում, որ ձեր անձնականը լավ լինի, դուք էլ լավ գիտեք, որ փակված է ձեր անձնականը, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, կլինի անձնական։ Քանի այս նեգատիվը կա, սիրելի Իլոնա, ժամանակ եք կորցնելու, ունենալու եք նաև առողջական խնդիրներ։ Շատ դեպքերում երիտասարդների վրա չի լինում թուղթուգիր, բայց այստեղ ցույց է տալիս, որ քո վրա անհատական գիր է կատարված, սիրելի Իլոնա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարտին 35 տարեկան, կամուսնանա այս տարի, թե ոչ։ Մարդին կամուսնանա այս տարի, թե ոչ։ Մարտինի վրա կա թուղթուգիր, Մարտինի հայրական ազգը անեծքի տակ է, որի պատճառով Մարտինը ոչ այս տարի կամուսնանա, ոչ էլ հաջորդ տարի։ Որպեսզի Մարտինի մոտ լինի ամուսնություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի Մարտինի մոտ լինի ամուսնություն։ Քանի այս նեգատիվը կա, Մարտինը չի ամուսնանա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գոգոր 32 տարեկան։ Գոգոր 32 տարեկան։ Սիրելի Գոգոր, ձեր վրա կա շատ ուժեղ մագիա, ձեր վրա կա շատ ուժեղ նեգատիվ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս մագիայից, ձերբազատվեք այս կախարդանքից, ձերբազատվեք այս նեգատիվից, որովհետև շատ խնդիրներ և պրոբլեմներ կարող է առաջանալ և պետական դռների հետ, և իրավական դաշտերի հետ, և առողջական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, սիրելի Գոգոր, որովհետև քանի գնա ավելի բարդանալու է ձեր իրավիճակը։ Աննա 39 տարեկան։ Աննա 39 տարեկան։ Անձնականուն ինչ է սպասվում։ Աննա 39 տարեկան։ Անձնականում ինչ է սպասվում։ Սիրելի Աննա, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն։ Ինչ երազանք նպատակ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե նույնիսկ կա խնդիր և պրոբլեմ, դուք այդ խնդրից, պրոբլեմից դուրս եք գալիս։ Ձեր անձնական ոլորտում երջանկություն է ցույց տալիս, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Աննա, հաջողություն է ցույց տալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ նվերների համար։ Ինգա, 28 տարեկան։ Ինգա, 28 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ինգայի համար։ Կան խնդիրներ, սիրելի Ինգա։ Սիրելի Ինգա, ձեր մայրական ազգը անեծքի տակ է։ Կա տոհմական անեծք ձեր մայրական ազգի վրա։ Դրա պատճառով և փողային խնդիր, և անձնական խնդիր, և առողջական խնդիր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Ինգա, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ամեն ինչ տարած է, սիրելի Ինգա, ոչ մի հաջողություն չկա, ոնց որ փակուղու առաջ կանգնած լինեք, գորշ, գորշ, ամեն ինչ անգույն է ձեզ չորս կողմը, նույնիսկ ոչ մի գույն ու երանգ չկա։ Ամեն ինչ իր համն ու հոտը կորցրել է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Ինգա, ձերբազատվեք այս անեծքից, ձերբազատվեք և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Նարեկ, 25 տարեկան, ապագա։ Նարեկ, 25 տարեկան, ապագա։ Կա խնդիրներ, սիրելի Նարեկ։ Սիրելի Նարեկ, ձեր մոտ ամեն ինչ փակված է։ Ոչ անձնական է ստացվում, ոչ գործնական է ստացվում, ոչ ֆինանսական է ստացվում, տոհմական անեծք կա, հնարավոր է և հայրական ազգը, հնարավոր է և մայրական ազգը։ Սիրելի Նարեկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս անեծքի տակից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Դուք դեռ երիտասարդ եք, դուք դեռ ժամանակ ունեք օգտվելու այն բարիքներից, ինչ որ ճակատագիրը, աստվածային ուժերը ձեր համար տվել է։ Սա չարիք է, որ փակում է ձեր ճանապարհը, ձեր ճակատագիրը։ Սիրելի Նարեկ, մաքրվեք այս նեգատիվից։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Թերմինե, 39 տարեկան, անձնական։ Թերմինե, 39 տարեկան, անձնական։ Սիրելի Թերմինե, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում, ընտանիք, օջախ, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Թերմինե, դուք այդ խնդիրից, պրոբլեմից ձերբազատվում եք, ձեր դեմ հաջողություն է բացվում, ձեր դեմ երջանկություն է բացվում, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Թերմինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Անահիտ, 37 տարեկան, անձնական։ Անահիտ, 37 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անահիտ։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր երազանքները փակված են և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան, այս անեծքը ձեր վրայից մաքրեք և ձեր բոլոր երազանքները կկատարվեն։ Փակված է ձեր երազանքները, սա փակված է, գլխի վրա տարած է, ոնց որ թագուհին դառնա ծաղրածուի կարգավիճակով։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք և կլինի ձեր կյանքի մեջ հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դիանա Ռազո, ամուսնություն կլինի, թե ոչ։ Դիանա Ռազո, ամուսնություն կլինի, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Դիանա, սիրելի Ռազո։ Կա դժվարություններ։ Այո, կլինի։ Ճիշտ է, ցույց տվեց դժվարություններ, ցույց տվեց ժամանակ, բայց կլինի ամուսնություն։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ինա, 28 տարեկան, ամուսնություն կլինի, թե ոչ։ Իննա, 28 տարեկան, ամուսնություն կլինի, թե ոչ։ Սիրելի Իննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ամուսնություն չի լինի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, կլինի ամուսնություն։ Հասմիկ, 63 տարեկան, առողջական։ Հասմիկ, 63 տարեկան, առողջական։ Սիրելի Հասմիկ, ձեր առողջական խնդիրը դա սովորական ֆիզիոլոգիական խնդիր չէ, դա թուղթուգրի և անեծքի արդյունք է։ Ոչ միայն պետք է դիմեք բուժհիմնարկության, ոչ պետք է միայն դիմեք բժիշկների օգնության, որովհետև այս նեգատիվը քանի կա, բժիշկներն էլ չեն կարողանա օգնել։ Դիմեք նաև էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, նոր այդ դեպքում և բուժումը, և այդ մաքրման գործողությունը կտա արդյունք, դուք կառողջանաք։ Քանի այս նեգատիվը կա, բուժօգնությունը ձեզ օգուտ չի տա։ Դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, կլինի լավացում, կլինի առողջացում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լուսինե, Լուսինե, 56 տարեկան, առողջական։ Լուսինե, 56 տարեկան, առողջական։ Դուք կապաքինվեք, սիրելի Լուսինե, ցույց է տալիս ապաքինում, ցույց է տալիս լավացում, դիմեք բուժհիմնարկության, կատարեք բժիշկների խորհուրդները և կլինի լավացում, կառողջանաք դուք, սիրելի Լուսինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի։ Սամվել, բաժակում ջուր կու տաս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ստացվում է, բանը։ Ոչինչ։ Լաուրա, 22 տարեկան, անձնական։ Լաուրա, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Լաուրա, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու է։ Հաջողություն է ցույց տալիս։ Արփինե, 25 տարեկան, ֆինանսական։ Արփինե, 25 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Արփինե, ձեր ֆինանսական ոլորտում, նաև անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից դուրս եք գալիս։ Ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ցույց է տալիս հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Ինգա, 28 տարեկան։ Ինգա, 28 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Ինգա։ Սիրելի խնդիրներ, սիրելի Ինգա, կա խնդիրներ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, բայց դա ժամանակավոր է, ձեր դեմ բացվում է հաջողություն և անձնական, և ֆինանսական ոլորտում, հաջողություններ, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ ունեք, դրանք կատարվում են, սիրելի Ինգա։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից դուրս եք գալիս հաղթանակով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Մերի, 24 տարեկան, անձնական։ Մերի, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Մերի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական, քանի սա կա, անձնական չկա։ Անահիտ, 25 տարեկան, հղիության վերաբերյալ։ Անահիտ, 25 տարեկան։ Ընդհանրապես, սիրելի Անահիտ, ձեր հղիությունը մի վախեցեք։ Անփորձանք է լինելու, հաջող է լինելու, վախենալու ոչ մի բան չկա, այդ ծնվող երեխայի հետ էլ իր հաջողությունը, իր ղսմատը գալիս է, վախենալու ոչ մի բան չկա, հաջող հղիություն է լինելու, ղսմատով երեխա է ծնվելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գիտեք, թե հղիությունը դա մեր սեռն է, մենք ենք պլանավորում։ Բոլոր հղիությունն էլ Աստված է պլանավորում։ Երեխան շատ լավ է լինելու, բախտավոր երեխա է լինելու։ Աստծու պլանների դեմը մենք ոչ մի բան չենք կարող անել։ Ամեն ինչ էլ Աստծու ձեռն է։ Ալիսա, 23 տարեկան, անձնական։ Ալիսա, 23 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ալիսա, ոնց որ ձեզ կորցրած լինեք, վախերի մեջ եք։ Գիտեք ինչ, սիրելի Ալիսա, ինչ որ բան է եղել ձեր անձնական կյանքի մեջ և դուք ինչ որ հոգեբանական ստրես եք տարել, ձեզ թվում է, թե ձեր անձնականը նման ձևով պետք է գնա, ոչ, սիրելի Ալիսա, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս հաղթանակ, ցույց է տալիս երազանքների, նպատակների կատարում, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից դուրս եք գալիս հաղթանակով։ Հայաստան, 30 տարեկան, Հայաստան, 30 տարեկան, Կա խնդիրներ, սիրելի Հայաստան, կա խնդիրներ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծելու են ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաղթանակներ։ Մեկից չէ, միանգամից չէ, բայց կամաց-կամաց դուք առաջ եք գնալու, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Հայաստան, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, խնդիր, պրոբլեմը թողնում եք անցյալում, ապագայում ցույց է տալիս երջանկություն։ Սիրելի Հայաստան, դիմեք ինձ կասեմ, դիմեք ինձ կասեմ, ինչպես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Ղարիբ պատվական, կհաշտվե թե ոչ։ Ղարիբ պատվական, կհաշտվեն թե ոչ։ Ոչ, հաշտություն չի լինի, որովհետև կա նեգատիվ, կա անեծք, որի պատճառով Ղարիբի և պատվականի մոտ չի լինի հաշտություն, ընդհակառակը, քանի գնա, ավելի կվատանա վիճակը, հաշտություն չեմ տեսնում։ Սիլվի, 18 տարեկան, ինչ է սպասվում ձեր կյանքում։ Սիլվի, 18 տարեկան, ինչ է սպասվում ձեր կյանքում։ Սիրելի Սիլվի, ձեր հայրական ազգը անեծքի տակ է, որի պատճառով լավ բան չեմ տեսնում։ Քանի այս անեծքը կա, կարող է ժամանակ կորցնեք, կարող է անձնական խնդիրներ ունենաք, ֆինանսական խնդիրներ ունենաք, ուշադրություն դարձրեք, եթե դուք ունեք հորեղբայրներ, հորաքույրներ, այդ ազգը պրոբլեմների մեջ է, կա վաղաժամ մահեր, հատկապես տղա արական սեռի ներկայացուցիչների մոտ, կա ամուսնալուծություն, կա ետչոբերություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Սիլվի, դուք երիտասարդ եք, ձեր դեմ հնարավորություններ կբացվեն, դուք ժամանակ շատ ունեք, բայց եթե սա չմաքրվի, դուք ժամանակն եք կորցնեք ու ոչ մի բանի չեք հասնի։ Սարգիս, զգացմունք ունի Սոֆիի հանդեպ, թե ոչ։ Սարգիս, զգացմունք ունի Սոֆիի հանդեպ, թե ոչ։ Այո, զգացմունք ունի Սարգիսը Սոֆիի հանդեպ, զգացմունք ունի, ունի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Աստղիկ 59 տարեկան, առողջական ոլորտում ինչ է սպասվում։ Աստղիկ 59 տարեկան։ Սիրելի Աստղիկ, ձեր առողջական խնդիրը դա սովորական առողջական խնդիր չէ, դա նեգատիվի արդյունք է, թուղթուգիր է, անեծք է, որի պատճառով, եթե նույնիսկ բուժհիմնարկություններ էլ եք դիմում, լավացում չի լինում, ապաքինում չի լինում, ընդհակառակը, քանի գնում ավելի վատանում է։ Որպեսզի լինի ապաքինում, որպեսզի լինի լավացում, բուժհիմնարկության դիմելու հետ միասին դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձեր բիոէներգետիկ դաշտը մաքրեք և նման դեպքում հնարավոր է ապաքինում։ Քանի այս նեգատիվը կա, բուժպրոցեդուրաները չեն օգնի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գայանե 48 տարեկան ֆինանսական։ Գայանե 48 տարեկան ֆինանսական։ Սիրելի Գայանե, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ պրոբլեմ կա, դուք այդ պրոբլեմից հաղթանակով եք դուրս գալիս։ Սիրելի Գայանե, և ֆինանսական ոլորտում է լինելու հաջողություն, և անձնական ոլորտում է լինելու հաջողություն։ Երկու ոլորտներում էլ դուք ունենալու եք հաղթանակներ և հաջողություններ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների շատ, շատ շնորհակալ եմ։ Людмила, 51 год, личная жизнь. Посмотрим, что говорит Всевышний. Людмила, 51 год, личная жизнь. Есть проблемы, дорогая. А на вас есть негатив. На вас есть порча, на вас есть негатив, поэтому у вас личная жизнь закрыта. Обращайтесь к экстрасенсу, обращайтесь к ясновидящему, делайте чистку, и потом в вашей жизни, личной жизни будет победа. А пока есть этот негатив, личной жизни нету. Хаос в вашем личном жизни. Բարև ձեզ, բարև ձեզ։ Նաիրա Նաիրա Մարինե կհաշտվեն թե ոչ։ Նաիրա Մարինե կհաշտվեն թե ոչ։ Այո, այո, կհաշտվեն։ Հաշտություն կլինի։ Алина, Влад, будет брак или нет? Алина, Влад, будет брак или нет? Посмотрим, будет брак или нет. Да, Алина, Влад, брак будет. Да, да, будет. Чуточку время будет долго, но брак будет обязательно. Տիգրան 48, 48 տարեկան, առողջական։ Տիգրան 48 տարեկան, առողջական։ Սիրելի Տիգրան, ձեր առողջական ոլորտում ցույց է տալիս ապաքինում, ցույց է տալիս լավացում, ցույց է տալիս առողջացում։ Հնարավոր է, որ դուք ձեր նույնիսկ այն վայրում, որտեղ որ ապրում եք, այդտեղ չլինի ձեր բուժումը, ուրիշ վայր տեղափոխվեք, բայց 100% բուժումը լինելու է, 100% լավանալու եք։ Հրաչ չունի, կլինեք միասին, թե ոչ։ Ոչ, չեք լինի միասին, որովհետև կա ձեր վրա թուղթուգիր, կա ձեր վրա անեծք, քանի այս նեգատիվը կա, չեք լինի միասին, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր հնարավոր է, որ լինեք միասին։ Սիրելի Հայաստան, որպեսզի ձեր այդ հարցին, Ինա, սիրելի Ինա, որպեսզի ձեր այդ հարցին դիմեմ, անհատական կարող եք ինձ դիմել, անհատական ձեզ կնայեմ և կասեմ, ինչպիսի տղամարդ է, ինչ տարիքի կին է, ձեզ կախարդել, ձեր վրա մագիա կատարել։ Անհատական կարող եք դիմել։ Անդրի, սիրելիս, գրեք Անդրիի տարիքը, Սոն Մարիայի տարիքը, որպեսզի կարողանամ ավելի ճիշտ պատասխանել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Իմ հեռախոսի համարը իմ յուրաքանչյուր ալիքի վրա կա, տիկտոկյան ալիքների մեջ իմ հեռախոսը համարը կա, կարող եք անհատական դիմել։ Անդրի Սոն Մարիա, անչափահաս, տեսնենք ինչ կա։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ կա խնդիրներ, կա խնդիրներ, ոչ, չեմ տեսնում ձեր մոտ միություն, չեմ տեսնում, բայց այդ խնդիրները ոչ թե ձեր հետ է կախված, հնարավոր է և տղայի և աղջկա վրա, հնարավոր է երկուսի վրա էլ անեծք կա, որի պատճառով հնարավոր է հարաբերությունը չլինի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր հնարավոր է լինի միություն, նոր հնարավոր է, քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում միություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Այո, այո, ես անուններն էլ եմ ասում, Մարինե 60 տարեկան առողջական, Մարինե 60 տարեկան առողջական։ Կա, լավանալու եք դուք, սիրելի Մարինե, ապաքինվելու եք, դիմեք բուժշինարկության, անպայման հետևեք բժիշկների խորհրդին և կլինի լավացում, կլինի ապաքինում։ Մարինե 33 տարեկան, Մարինե 30 տարեկան անձնական, Մարինե 30 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, սիրելի Մարինե, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով և անձնական է փակված, ձեր կյանքի բոլոր ոլորտները փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձերբազատվեք այս նեգատիվից եւ կլինի անձնական, եւ կլինի ֆինանսական։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար, ձեր լայքերի համար, ձեր սրտիկների համար։ Բալասան, 41 տարեկան, ընտանեկան։ Բալասան, 41 տարեկան, ընտանեկան։ Սիրելի Բալասան, եթե նույնիսկ կա խնդիրներ, դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս ձեր ընտանեկան ոլորտում, հաջողություն, երջանկություն, հաղթանակներ, խնդիրներն ու պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ հաջողություն է, հաղթանակներ է, երազանքների, նպատակների կատարում է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Աշոտ, 54 տարեկան, գործերը կլինի, թե ոչ։ Աշոտ, 54 տարեկան, գործերը կլինի, թե ոչ։ Աշոտի վրա կա թուղթուգիր, Աշոտի վրա կա նեգատիվ, Աշոտի վրա կա անեծք, որի պատճառով գործերը չի լինի, քանի գնա ավելի վատ կլինի, ավելի կբարդանա, որպեսզի Աշոտի մոտ կարգավորվի գործնականը, ֆինանսականը, որպեսզի չլինի նաև առողջական անձնական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի հաջողություն։ Հաջողություն ցույց չի տալիս, մարդու վրա կա թուղթուգիր։ Փակված է հաջողության ճանապարհը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Գրում եք Մհեր Սեդա, ձեր հարցը գրեք։ Մհեր Սեդա, գրեք ձեր հարցը։ Ինչ եք հարցնում, ես ինչ պատասխանեմ։ Գրում եք Մհեր Սեդա, հարցը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ահա, Մհեր Սեդա, հաշտություն կլինի թե ոչ։ Մհեր Սեդա, հաշտություն կլինի թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Մհեր, սիրելի Սեդա։ Ոչ, եւ Մհերի, եւ Սեդայի վրա կա թուղթուգիր, կա անեծք, որի պատճառով չի լինի հաշտություն։ Ձեր բաժանություններ այդ նեգատիվի պատճառով են։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր հնարավոր է լինի հաշտություն։ Քանի կա այս նեգատիվը, չի լինի, սիրելի Սեդա, չի լինի հաշտություն։ Ձեր բաժանության պատճառը հենց այդ նեգատիվն է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սիրանուշ, 49 տարեկան։ Ինչ է սպասվում ձեր ընտանիքին։ Սիրանուշ, 49 տարեկան, ինչ է սպասվում ձեր ընտանիքին։ Սիրելի Սիրանուշ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով կան խնդիրներ, կան պրոբլեմներ, եւ քանի գնա այդ խնդիրները, պրոբլեմները կշատանան։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն եւ նորանից հետո հնարավոր է ձեր ընտանիքի մեջ լինի հաջողություն, լինի հաշտություն։ Քանի կա այս նեգատիվը, պրոբլեմները քանի գնան, կշատանան։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այո, դուք կարող եք գրել ինձ անհատական, ես կարող եմ օգնել։ Կարող եք իմ հեռախոսահամարը իմ տելեգրամյան, տիկտոկյան ալիքների վրա գրված է։ Զանգեք, նամակով գրեք, իմ հետ կապ հաստատեք, ես կարող եմ օգնել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Գրեք ձեր անունը, գրեք ձեր տարիքը, գրեք ձեր հարցը, որ ոլորտին է վերաբերվում, անձնական, գործնական, ֆինանսական, նեգատիվի արդյունք, առողջականի մասին։ Անունը, տարիքը և հարցը գրեք, կպատասխանեմ։ Մանե 19 տարեկան առողջական, Մանե 19 տարեկան առողջական։ Սիրելի Մանե, ձեր առողջական խնդիրը դա թուղթուգրի անեծքի պատճառ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս անեծքից, այս թուղթուգրից, կլինի ապաքինում, կլինի լավացում։ Արտուր 34 տարեկան աշխատանք։ Արտուր 34 տարեկան աշխատանք։ Արտուր 34 տարեկան աշխատանք։ Կան խնդիրներ ֆինանսական ոլորտում, սիրելի Արտուր, բայց դուք կունենաք աշխատանք, լավ աշխատանք կունենաք։ Եթե նույնիսկ կա ֆինանսական խնդիրներ և դժվարություններ, դուք այդ ֆինանսական խնդրից, դժվարություններից դուրս եք գալիս։ Ուղղակի շատ կարճ ժամանակ է պետք, աշխատասիրություն, մի հիասթափվեք։ Այս աշխատանք է լինելու, ֆինանս է լինելու, հաջողություն է լինելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Սամվել։ Շնորհակալ եմ նվերների համար։ Սամվել 22 տարեկան անձնական, Սամվել 22 տարեկան անձնական։ Կա խնդիրներ։ Սամվելի վրա կա նեգատիվ, հնարավոր է Սամվելի ազգի վրա կա թուղթուգիր անեծք, որի պատճառով Սամվելի մոտ անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր Սամվելի մոտ անձնականը կբացվի։ Հնարավոր է նույնիսկ կունենա առողջական խնդիրներ Սամվելը։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Հովսեփ, 20 տարեկան, անձնական։ Հովսեփ, 20 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հովսեփ, եւ անձնական, եւ ֆինանսական ոլորտում։ Սիրելի Հովսեփ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծվելու են ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի ժամանակ է պետք։ Հաջողություններ կա, սիրելի Հովսեփ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ, շատ շնորհակալ եմ։ Արփինե, 36 տարեկան, անձնական։ Արփինե, 36 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արփինե, եւ անձնական, եւ ֆինանս։ Սիրելի Արփինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, եւ անձնական դե փակված, եւ ֆինանսական դե փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, կլինի եւ անձնական, կլինի եւ ֆինանսական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելիներս։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Telegram-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Այսօր ավարտում եմ, սիրելիներս, իմ եթերը։ Իմացեք, որ ամեն շաբաթ կիրակի մտնում եմ TikTok-ով ուղիղ եթեր, ամեն հինգշաբթի մտնում եմ Facebook-ով ուղիղ եթեր, որտեղ պատասխանում եմ ձեր հարցերին։ Եթե մարդիկ կան, ովքեր բարեկամներ ունեն, հարազատներ ունեն, ում պետք է էքստրասենսի, պայծառատեսի օգնությունը, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ կան նման ուղիղ եթերներ, իրենք կարող են միանալ, իրենք կարող են գրանցվել իմ ալիքներին և իրենք նույնպես տան հարցերը և իրենց հարցերի պատասխանները իմանալ։ Սիրելիներս, ես Տելեգրամում ունեմ ալիք, նոր ալիք, որը վճարովի է։ Այդ տելեգրամյան ալիքում դուք կարող եք էլի ուղիղ եթերներին միանաք, վճարովի է, շատ սիմվոլիկ գումար է, ամսական ընդամենը 5 դոլար, գրանցվում եք, այդտեղ իմ կանխատեսումներն են, իմ հմայախոսություններն են, իմ ծիսակարգերն են, մարդկանց հետ անհատական իմ կապն է, եթե ցանկանում եք, կարող եք նաև այդ իմ տելեգրամյան ալիքին գրանցվել։ Այդ հղումը տելեգրամյան ալիքի իմ տիկտոկյան ալիքներում կա, իմ ֆեյսբուքյան ալիքներում կա, գրանցվեք, որպեսզի մեր հարաբերությունը ավելի ջերմ լինի, ավելի սերտ լինի, ավելի արդյունավետ լինի։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։